Հարգելի բարեկամներ, արտակարգ և հրատապ միջադեպ է տեղի ունեցել Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում։ Ադրբեջանը իսկական ցնցման մեջ է։ Պաճառը զոհված զինծառայողների ծնողների ցասումն է և բողոքի ցույցը իշխանությունների դեմ։ Նրանք ջարդել են Ալիևի նստավայրը և ներխուժել ներս։ Կատարվել են բաներ, որոնք մեծ իրարանցում են առաջացրել։ Ինչ է պատրաստվում անել Իլհամ Ալիևը և ինչ ծայրահեղ իրավիճակում է գտնվում նա իր ընտանիքի հետ, բացառիկ և ուշագրավ մանրամասներ։ Հարգելի բարեկամներ, ինչպես արդեն տեղյակ եք, հատկապես վերջին շրջանում Ադրբեջանի ընտրած ռազմավարական ճանապարհը տանում է միայն նորանոր պատերազմների և կոնֆլիկտների։ Ադրբեջանը Արցախում տարած իր ժամանակավոր հաղթանակից հետո իր նախագահի գլխավորությամբ Իլհամ Ալիևի փորձում է ցույց տալ, թե ինքը իբրև կարող է անել այն, ինչ որ ցանկանում է, և Ալիևը իր այդ նպատակների համար բնականաբար չի խնայում ոչ ոքի և ոչինչ, և այստեղ բնականաբար առաջին հերթին զոհ են գնում ենց ադրբեջանցի հասարակ մարդիկ, ովքեր որ ստիպված են կատարելու իշխանությունների հրամանները։ Բնականաբար ադրբեջանցիները բոլորն էլ իրենց կամքով գնացին և կռիվ տվեցին հայերի դեմ երազելով հայարյուն։ Սակայն այստեղ խնդիրը այն է, որ նրանք էլ ժամանակի ընթացքում արդեն իսկ հասկանում են, որ իրենց նախագահ Ալիևը ընդամենը խաղացել է նրանց հայրենասիրության վրա և փորձել սեփական շահերը առաջ տանել, թքած ունենալով սեփական ժողովրդի, սեփական մարդկանց առողջության և կյանքի անվտանգության վրա։ Եվ հարգելի բարեկամներ, քիչ առաջ նշվում է, որ Բաքվում տեղ են ունեցել հզոր ցույցեր, որոնք ուղված են եղել Իլհամ Ալիևի դեմ։ Բնականաբար իշխանությունները փորձել են ամեն կերպ ճնշել այդ անհնազանդությունը և արգելել են հեռուստաընկերություններին և լրագրողներին լուսաբանել տվյալ ցույցերը և իրադարձությունը, սակայն գտնվել են մարդիկ, որոնց հաջողվել է լուսաբանել և հանրությանը հասանելի դարձնել այն, ինչ իրականում կատարվում է Ադրբեջանում ըստ առասված տեղեկությունների։ Մի խումբ մարդիկ, հիմնականում զոհված զինվորների ծնողները և հարազատները, բորբոքված, ներխուժել են Իլհամ Ալիևի նստավայր, ջարդել պատուհանները, դռները։ Նշվում է, որ նախագահ Ալիևը այդ ժամանակ ներկա չի գտնվել այդ նստավայրում, սակայն այնտեղ են եղել նրա ընտանիքի անդամներից ոմանք։ Այսպայն դեռևս չի նշվում, թե կոնկրետ ով է գտնվել նստավայրում և ինչ է կատարվել նրա հետ, սակայն մի բան հստակ է, ըստ նույն այդ տեղեկությունների, Իլհամ Ալիևը իր ընտանիքի անվտանգության հետ կապված, վախենալով հետագա զարգացումներից, որոշել է փախչել Բաքվից և հեռանալ, սակայն դա չի խանգարել ցուցարարներին, որպեսի վերջիններս ներխուժեն նստավայր, ջարդոփշուր անեն այնտեղ ամեն ինչ և սպառնան Ալիևին, որ նույնը կատարվելու է նաև սեփական իր երեխաների հետ, ինչը որ Ալիևը բերեց իրենց գլխին։ Ադրբեջանցիների մի զգալի հատված արդեն իսկ հասկանում է, որ Արցախը պետք էր Ալիևին ընդամենը սեփական իշխանությունը երկարաձգելու համար և սեփական դիկտատուրան հաստատելու Ադրբեջանում, և իրականում թե Ալիևը և թե Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը բոլորն էլ թքած ունեն ադրբեջանցիների վրա, և այստեղ հարցը այն է, թե որքան կկարողանա Ալիևը խուսափել Դատաստանից կապված իր ժողովրդի հետ։ Այդ ադրբեջանցիները ասում են, որ իրենց այլևս պետք չեն պատերազմներ և որ արդեն հոգնել են Ալիևի շահերը սպասարկելու համար զոհաբերել սեփական որդիների կյանքերը, սակայն դա Իլհամ Ալիևին բնականաբար չի հետաքրքրում և վերջինս փորձելու է շարունակել նույն ոգով, եթե իհարկե սեփական ժողովրդի կողմից չարժանանա Դատաստանի։ Եվ այսպես պետք է լինի յուրաքանչյուր ղեկավարի հետ, ով հանդգնել է դավաճանաբար վերաբերվել սեփական ժողովրդին և հայրենիքին, թե ինչ է սպասվում Ալիևին և նրա ընտանիքին, պարզ կլինի շուտով։ Այլ կարևոր թեմա, հարգելի բարեկամներ, այսպես ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վարչապետ Նիկոլ Փաշինյանի Կարեն Դեմրճյանի անվան մարզամարգային համալիրում կայացած Եվրասիական միջ կառավարական խորհրդի ընդլայնված կազմով նիստի ընթացքում արտահայտած ամենակարևոր հատվածներից մեկը։ Ավելանք, որ նիստին մասնակցում են Եվրասիական տնտեսական հանձնաժողովի նախագահ և ԵԱՏՄ անդամ երկրների
կառավարությունների ղեկավարները։ Փաշինյանը իր խոսքում մասնավորապես նշեց. Հարգելի գործընկերներ, ցավոք, այսօրվա հանդիպումը անցնում է մեր երկրի համար խիստ լարված իրավիճակում։ Չեմ կարող չնկատել, որ ինչպես մեկ տարի առաջ, երբ մենք հյուրընկալում էինք միջկառավարական խորհրդի հերթական նիստը, այնպես էլ այսօր Հայաստանը բախվում է իր անվտանգությանը սպառնացող շատ լուրջ մարտահրավերների։ Մեր տարածաշրջանը ներքաշվեց լարվածության մի նոր փուլի մեջ, որը ցավոք հանգեցրեց մարդկային հերթական կորուստների։ Դրա ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանը, որի ռազմական սադրանքներն ուղղված են մեր երկրի տարածքային ամբողջականության խախտմանը, և 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 21 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարություններով ձեռք բերված պայմանավորվածությունների վիժեսմանը։ Հարգելի գործընկերներ, գրեթե 2 տարի է, ինչ աշխարհը, այդ թվում նաև եվրասիական ինտեգրացիան, զարգանում են COVID-ի համավարակի հետևանքով առաջացած նոր գլոբալ սոցիալ-տնտեսական մարտահրավերների ֆոնին։ Ծանր համաճարակաբանական իրավիճակի և առողջապահական համակարգերի վրա մեծ ծանրաբեռնվածության հետևանքները վերհանեցին խնդիրների արագ լուսման անհրաժեշտությունը, այդ թվում դեղագործական ոլորտում։ Այս համատեքստում կարծում ենք, որ երկարաժամկետ հեռանկարում միության անդամ պետությունները ռազմավարական նշանակություն ունեցող դեղամիջոցներով ապահովման մակարդակի բարձրացմանը միտված գործողությունների ծրագրի հետևողական իրականացումը թույլ կտա ձևավորել դրանց արտադրության ողջ ցիկլը և բարձրացնել մեր պետությունների ինքնաբավության մակարդակը։ Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների միջև 2020 թվականին փոխադարձ առևտրային ըստ տեսությունների պետք է նշենք, որ փոխադարձ առևտրի վիճակի մասին զեկույցում կարելի ասել մի շարք խնդիրների մասին, կարծում ենք, որ զեկույցում ամփոփված արդյունքներն ու գնահատականները օգտակար և պահանջված է նաև այսօր, երբ մենք փորձում ենք խթաններ գտնել առկա պայմաններում առևտրատնտեսական հարաբերությունների հետագա առաջխաղացման համար։ Այս առումով կցանկանայի նշել, որ 2021 թվականին Հայաստանը արդեն իսկ արձանագրել է ԵԱՏՄ երկրների հետ առևտրի ու համագործակցության ծավալի կայուն աճի տեմպեր։ Թվերը ինքնին խոսուն են, Հայաստանի և ԵԱՏՄ երկրների միջև արտաքին առևտրաշրջանառությունը 2021 թվականի հունվարի և սեպտեմբերին 2020 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 12.8%-ով։ Հայաստանից ԵԱՏՄ երկրներ արտահանման մատակարարումների ծավալը այս տարվա 9 ամիսներին աճել է 27.8%-ով։